Ոչ մի իրավիճակ չի կարող արդարացնել խոշտանգումը։ Մարդու արժանապատվությունն իր իրավունքների և ազատությունների անբաժանելի հիմքն է։ Ազատությունից զրկված անձանց նկատմամբ վերաբերմունքն արտացոլում է մեր ընկալումն արդարության, մարդու իրավունքների և իրավունքի գերակայության մասին։ Ոչ ոք չպետք է ենթարկվի խոշտանգումների կամ անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի կամ պատժի։ Անվտանգ և արժանապատիվ միջավայրում ապրելու յուրաքանչյուրիս իրավունքը երաշխավորվում է ինչպես ներպետական, այնպես էլ միջազգային հիմնարար փաստաթղթերով։ Չկա մի այնպիսի իրավիճակ, որի դեպքում խոշտանգումը կարող է թույլատրելի համարվել կամ արդարացվել։ Խոշտանգումները, լինեն դրանք ֆիզիկական, թե հոգեբանական, միշտ անդառնալի հետևանք են ունենում խոշտանգման ենթարկված անձանց և նրանց մերձավորների վրա, ինչպես նաև խարխլում են հասարակությունում արդարության և մարդասիրության հանդեպ հավատը։ Կարևոր է բարձրաձայնել և համախմբել բոլորիս ջանքերը խոշտանգումների, անմարդկային կամ նվաստացնող վերաբերմունքի և պատժի դեպքերի պատշաճ արձագանքման, դրանց կանխարգելման և ազատությունից զրկված անձանց իրավունքների ու արժանապատվության ապահովման ուղղությամբ։ Ճանաչենք մեր իրավունքները և միավորվենք խոշտանգումների բոլոր ձևերի դեմ պայքարի վճռականությամբ։